Հայտնի գործարար Խաչատուր Սուքիասյանի խոսքով Հայաստանի տնտեսությունը գտնվում է ճգնաժամում եւ այն չի կարող զարգանալ, մինչեւ չլուծվի գլխավոր խնդիրներից մեկը՝ մենաշնորհների առկայությունը։ Հայաստանի խոշոր գործարարներից մեկը այսպիսի կարծիք հայտնեց այսօր ազատությանը տված հարցազրույցի ընթացքում։ Հայաստանի տնտեսությունը միշտ ճգնաժամի մեջ է, որտեղ ես այդ 41% աճը մյուս աճերին ակի ես չեմ վստահում։ Եթե այդպես վերցնենք, Հայաստանը ոչ մի թրիշկային աճ չի ապահովել, որ մենք տեսնենք, որ նոր արդյունաբերություն, արդյունաբերական ձեռնարկություններ, որոնք որ սկսել են մրցունակ լինել եւ դրանց ապրանքի X տոկոսը իրացվել է Հայաստանի Հանրապետության տարածքում, մնացածը արտահանվել է այնպիսի երկրներ, որտեղ որ բաց երկիրը եւ ամբողջ աշխարհից նույն ապրանքից ներեմուծում։ Այն որ տնտեսությունում գործերը մեղմ ասած լավ չեն, հուշում են անգամ պաշտոնական թվերը։ Եթե անցած տարվա վերջին կազմված 2014-ի պետ բյուջեով նախատեսված էր ապահովել 5.2% տնտեսական աճ, ապա կառավարության փոփոխությունից հետո Հովիկ Աբրահամյանը խոստացավ այս տարի ապահովել ընդամենը 4% աճ։ Օգոստոսի վերջին կենտրոնական բանկը էլ ավելի իջացրեց այս տարվա տնտեսական աճի ցուցանիշը, չբացառելով, որ այն կարող է կազմել 3-6%։ Իսկ երեք հայտնի դարձավ, որ հեղինակավոր Moody's գործակալությունը նվազեցրել է Հայաստանի այս տարվա տնտեսական աճի կանխատեսումը, հասցնելով 2.1%-ի։ Չնայած շատ կազմակերպություններ ինչ-որ արդյունքներ գրանցել են զարգացման գործում, սակայն մինչ օրս Հայաստանում չեն ստեղծվել պայմաններ տնտեսության որակական զարգացման համար, շարունակեց Խաչատուր Սուքիասյանը, հավելելով, որ զարգացում չի կարող լինել, քանի դեռ կան մենաշնորները։ Միանշանակ մենաշնորները շատ վատ անդրադարձ են ունենում եւ ոչ միայն այսօր, բոլոր ժամանակներում, եւ ես կարծում եմ դա հիմնական խնդիրներից մեկն է նախ մթնոլորտի ձևավորման առումով, երկրորդը վստահության համար, որտեղ շատ մեծ վստահություն է պետք մի երկրում գնալ ներդրում կատարել, երրորդը ինչու՞ չէ, տեղական արտադրողները նույնպես որոշակի վախ են ունենում, որոշակի հաշվարկներ ավելի խորն են անում, զգուշավոր են մոտենում, այդ զգուշավոր մոտեցումը նույնպես բերում է չզարգացման։ Հիշեցնենք, անցած նոյեմբերին համաշխարհային բանկի հրապարակած զեկույցի համաձայն Հայաստանի տնտեսությունը ամենամոնոպոլիզացվածն է նախկին ԽՍՀՄ-ու արևելյան Եվրոպայի երկրների շարքում, իսկ այս սեպտեմբերի սկզբին լույս տեսած համաշխարհային մրցունակության զեկույցը պնդում է, որ նախորդ 1 տարում Հայաստանում մենաշնորհների դեմ պայքարը վատացել է։ Մինչդեռ Հայաստանի իշխանությունները շարունակում են հավաստիացնել, որ պայքարում են մենաշնորհների դեմ։ Այդ բացատրությունները ես այլ կերպ եմ ընդունում, եթե ցանկություն լինի, շատ կարճ ժամանակահատվածում կարող են այդ ամեն ինչը վերացնել։ Դուք տեղաշարժ տեսնում եք, որ այդ մոնոպոլիաների դեմ պայքար ինչ-որ հաջողություն ունի Հայաստանում։ Ես իրենց ներքին պայմանավորությունների մասին տեղյակ չեմ, թե որ գերատեսչության ինչ հրամաններ է տրված կամ այդ գերատեսչությունների հետ ինչ կարգի վիճակագրություն են ուսումնասիրել եւ ինչ կարգի գործիքներ են կիրառելու, եւ այդպեսին ես դեռ չեմ տեսնում։ Տեղաշարժը չեք նկատել։ Ոչ, չեմ տեսնում։ Այդ անելու համար քաղաքական կամք է պետք, ընդգծեց Սուքիասյանը։ Կարծում եմ, մինչև քաղաքական համակարգի փոփոխություն չլինի, դա չլինի, եւ ես կարծում եմ, որ քաղաքական կամք է պետք, ցանկացած քաղաքական համակարգ գալուց պետք է կամք ունենա, որպեսզի այդ խնդիրները լուծի։ Այդ սահմանադրությունում այլ բան է գրված, իրականությունը այլ է։